2003 թվականին Ստեփան Դեմիրճյանի դեմ մի հատ մեծ ցուլիկ մատել կարեմորտի Վարդենիկը։ Ձեր համակրակը ինչով է պայմանավորված նրա հանդեպ։ Ես ընդհանրապես ես 78 թվականից ՀՀՇ շարժման, հայոց համազգային շարժման անդամ եմ։ Հետո դրանից հետո երբ որ Լևոնը հրաժարական տվեց որպես ընդդիմություն ու լուրջ մարդ, կանգնել եմ նրանց կողքին, առանձնապես Ստեփան Դեմիրճյանի կողքին։ Ներկայացեք։ Ու հավատքով Գևորգ Սիմոնյան։